Ես այդ լուրը լսա, բաբո, ստյար եմ, մեռի ցղկվեր եմ ուրախությունից։ Պարոն Փաշինյան, բարև, էլի ես։ Լսիլ եմ, մեր անկոտրելի, մեր պլաստմասն, բայց կոտրվող է, չէ՞, մեր ռեզինե վարչապետ։ Այդ օրենք ես հրապարակե, մեր գերհզոր վարչապետ, որ էտա պուտան կեքն մարմնավաճառնի է, էլի էտա գիշերային թիթեռնիկներ, հա՞, օրինակ, ցերեկային Դանել Իոնիսյաններ, կեսօրվա դեմ, ինչ ասեմ էլ, Մանվել Սարգսյաններ, Գնել Սարգսյաններ, հա՞, խոսքի կեսգիշերային Նիկոլ Փաշինյաններ պետք է մուծեն, պետք է իրանց կլենտուրայից, հաճախորդներից, թող էլ սա հանած օրենքն է, թողեմ սրա արև, պահանջեն ՀԴՄ, չէ՞, ջիգյարով ես, լսի, հիմի նայա, դրա հետ մեկտեղ ես կհիշամ, որ այն 7 օրեկան չծնված պժու դեմքով Արսեն Թորոսյան ունես, հա, մի հատ, այն որ նայում ես դեմքին, ուզում ես ռեսկի վազես էդաց զուգարան քաքելու, հազար ներողություն բառամթերքիս համար, աղկոանելու, по большому քաս туалет։ Նույն Արսեն Թորոսյանն ասում էր, որևիցե մուծումների դեպքում պետությունը հետ է վերադարձնում այդ գումարի որոշակի քանակը։ Հիմի, պարոն Փաշինյան, ես ու Վաղոն նստեր ենք ու քննարկում ենք, նայա։ Օրինակ, եկել է մի պահ, որ մենք, քո աջակիցներով, անուղեղներով որոշել ենք էթանք լևի, հա՞, պսակված ենք որպես տարբերակ։ Քու նման էլի, յանի պսակված ես, բայց ԶԱԳՍ-ով կնիկ չունես։ Որոշել ենք էթանք լևի։ Ձախ, էլի, ձախ, բառիս փոխաբերական իմաստով։ Էթանք մի քիչ թուլնանք, այտենց ասենք։ Խոսքի էթանք մեզ զգանք որպես կայֆով տնող տղամարդ, այտենց ասեմ, հա, օրինակ, հայ մարդ, ուրիշ բառեր չօգտագործեմ։ Մենք որոշել ենք, որպես ազնվագույն Նիկոլ Փաշինյանի եւ անկոտրելի Նիկոլ Փաշինյանի աջակիցներ, անպայման մարմնավաճառուհիներից պահանջենք ՀԴՄ։ Ճիշտ է, ճիշտ է, բայց եկեք չմոռանանք, որ մենք դիցուք օրինակի համար ամուսնացած ենք։ Մոտենում ենք մարմնավաճառին, հարցնում ենք գինը։ Ասում ենք, քուրո ջան, ինչ արժի այս ծառայությունը։ Չեմ ուզում մանրանամ, չասեն, այս լկտին էլի եկավ։ Օրինակ, ասում է, տեղը ձեր վրա 40, 100 հազար դրամ։ Տարբերակ։ Կամ 50 հազար դրամ։ Օրինակ, մեր Նիկոլ, մի րոպե, էլի, պարոն Փաշինյան։ Օրինակ, մեր Նիկոլ Փաշինյանը, որ ոտերեն թրաշի։ Բան էլի շուշա թրաշ։ Ջոգես, որ կսեն ճոնջն կկայնի սպլտա։ Էթա կայնի տեցի կռուկ վաղո։ Ինչ ես մտածում, կլենտուրը կարա խավքա։ Իրար գլուխա չեք ջարդեն։ Այդքան մարդ սրեր ա մեր պարոն Փաշինյանի վրա, իրանց ինչերն, հեցի տնօրեններն։ Պուպուլիկ։ Պարոն Փաշինյան, ասենք, ես լինելով ամուսնացյալ տղամարդ, ամուսնացած եմ, էլի խոսքի օրինակ։ Էդի ասում եմ օրինակի համար, ես ամուսնացած չեմ տվյալ պահին։ Օգտվում եմ մարմնավաճառուհու ծառայություններից։ Ուզում եմ հոգալ իմ կարիքները։ Իսենց կուլտուրական ես երբ էի խոսած, թաղեմ քո արև, գնաս ինձ ռադալի։ Ես մարմնավաճառուհուց պետք է պահանջեմ ինչ, քո ձևակերպած օրենքի համաձայն ՀԴՄ, չէ՞։ Ասեմ աղջի, ՀԴՄ չտվիր, քեզ փող տվող չկա, չէ՞։ Նախ մարմնավաճառուհին ընձի կար ամենավերջի քֆուրովը տիս լարա, ասի խո դու անուղեղ չես, կուզես ապրանքն իմն ա, կլենտն դու ես, չէ՞, ապրանքն իմ վրա ա, ինչ կա իմ վրա ա, փողն տվիր, ապրանքը ստացար ու գացիր քու կայֆերով ապրելու։ Բայց դիցուք բերենք մի հատ անենց ֆանտազիա էր, չէ՞, ֆանտազիայի ժանրից օրինակ, որ մարմնավաճառուհին տալիս է ՀԴՄ։ Ջոգես, չէ՞, բայց վաղո։ Ուր ենք եկել խոսե։ Էս տարիքի մարդ նստել եմ Facebook-ով, խոսում եմ մարմնավաճառուհիներից եւ ՀԴՄ-ներից, որ կսեմ խոռոփածին ա մեր պարոն Փաշինյանը, հմեն կսեն քուֆր ա կենես, առանց հասկանալու, որ դա ֆրանսերեն բառ ա, խոռոփածին ղախպալյոն։ Ասենք տվեց ՀԴՄ։ Տարբերակ, այ մարդ տվել է ՀԴՄ։ Ասել է, նայ, էսի ՍՊՀ, խոսքի, ինչ ՍՊՀ, ինչ անուն կարելի է դնել, գիշերային մարմնավաճ, չէ, ասենք, գույնզգույն թիթեռնիկ ՍՊՀ, խփել է, ՀԴՄ-ն տվել է, չեքն, կասսովի ապարատը սենց իրանց կողը խփած է, չէ, այն տերմինալները։ Քարտո մուծուն արիր, հա, քարտն էլ քո անունով է, կնիկը չտեսա, որ փողը սպիսատ է լավ, էլի 100,000 դրամ գնաց, որ մի հատ օրագի մեջ զանգյասի լսի հլը, այդ 100,000-ն ում տվիր։ Լավ, հիմի քո իրա ծառայությունից օգտվիր եկար, սիրուն, քեզնից դավոլնի, գաջը քու դեմքին, ոտերդ առանց լվալ, հա, եկար պարկար ասիր ինքդ քո մեջ մտածելով, օր էն ինչ մորալ էր, էն ինչա կենեի ես, բայց ընդամենը 5 րոպեի պատմություն է, չէ՞։ 7 րոպե մաքսիմում, չէ՞, վաղո։ Վաղո իմո չուտ աստացում։ Իրա մազոլները, Աննայի նկար ցայան։ Պարոն Փաշյան, օրինակ Արսեն Թորոսյանի այդ կքանստած Թոփալ ձիարշավի կլենտի օրենքի համաձայն, եթե այդ ՀԴՄ-ների 13%-ը դու որպես կառավարություն, որ սրանք կսեմ կառավարություն, որ ոնց որ ես ինքս համար ինձի համար եմ բալետ պարող, դու վերադարձնես ինձի, հա, 13% նալոգվին, ասես դու տարվա մեջ ծախսել ես 2 միլիոն դրամ, 13%-ը պետությունը վերադարձնում է քեզ, չէ՞։ Մի հատ սենց բան ծրար ղրկես, ծրար, էս մալ ծրար, կնիքն վրան, մեռա թքելով ձեռներս մեջ, մեռի էլի, պարոն Փաշյան, մեռի պրծանենք, կնիքն վրան, ես տունն չլնեմ, իմ կնիկը հեթա այն պոշտալյոնի այդ բաներից, փոստարկղներից նամակն հանի, բերի տուն, ես գործից գամ տուն, խոսքի օրինակ, ես իմ կնկան իմ ալ բացատրեմ, 13%-ը, 2 միլիոնի 13%-ն ինչքան անում, հա, 13 եկան, 260,000 դրամ, պետությունը ինձի խի ա վերադարձրել։ Ես իմ կնկան ոնց բացատրեմ, որ այդ 2 միլիոնից խոսքի 600,000-ը ես ծախսել եմ իմ ֆիզիկական հաճույքների վրա։ Եղա որ դու մեր տուն գցիր կռիվ, չէ՞։ Ջենջ։ Եղա որ դու դառար պատճառ քո ընդունած խոռոփածին օրենքներով, որ դու հերթական անգամ քանդեցիր հարյուրավոր հայ ընտանիքներ։ Պարոն Փաշյան, դու կլինի ոչ մի օրենք մի ընդունի, հա։ Ակտիվ մասնակցեմ ընտանիքիդ բազմացմանը։ Էդ է ասում էր Պետրոս Պետիրյանը։ Դու օրենք մի ընդունի, օրենք ընդունելը, ֆինանսագիտությունից, տնտեսագիտությունից խոսելը քոնը չի, մեր հզոր վարչապետ։ Դու մաքսիմում կարաս կայնես ազգային ժողովի ամբիոնի, ամիս մեկ թույլ եմ տալի, արա։ Համաձայն ենք даже, մենք даже поддерживаем, ռուսերեն поддерживаем, աջակցում ենք քեզ։ Ամիս մեկ կայնի, այդ անդիմադիրների վրա գոռա, վեկալ խփա պատերուն, ասֆալտ, արա մի մտի մեր ընտանիք։ Ինչ կնշանակա մարմնավաճառուհիներից ՀԴՄ պահանջեք։ Այդ կասսովի չեքը որտե՞ղ է դրանց մոտ։ Մի հատ ցանցով կալգոտկա խաքել են իրանց վրա, քո զեմլյակ տրանսվեստիտների հետ, քու նման էլի կրծքերով, մեկ այլ պպուլիկով։ Տրանսվեստիտ, իմ ալ դու ես։ Երևանի փողոցներ կվխտան։ Նորագույն Հայաստանն է, չէ՞։ Մենք կոչվում ենք առաջին քրիստոնյա երկիր։ Տրանս, տրանս կանայք, գալուբոների ինստիտուտ ա բացել։ Բա առաջ որ հիշա՞ս վաղ մեր վախտով։ Ծպտված գյոթեր ինչքան կային, չէ՞։ Մգա, էս մեր պարոն Փաշյան բարդացրել ա մեր կյանքը։ Բայց նախկիններ են մեղավոր։ Մգա որ մեկն կուզա դառնա գյոթ, խոսքի օրինակով, գնա Սարգսյան, չէ, գնա մի բան չասեմ լավ, էլի ճենջոտ ա։ Ասենք Արման Բաբաջանյան, կուզա դառնա պասպորտով, պասպորտով, չէ, ինչ էր կոչվում, վկայականով գյոթ։ Ինքը պիտի դա համալսարան ավարտա։ Զարգանում ենք, դեպի Եվրոպա ենք գնում։ Պարոն Փաշյան, հələ մի հատ էլ բան ասամ, սիկտիրս քաշեմ եթամ, էլի, դու գաս իմ տեղը խորոված անես, ես քո տեղը սիկտիրս քաշեմ եթամ։ Լսի լե, որ դու կախվել ես կաթողիկոսի հեցի տնօրենի ծերից, սենց ճոճ ես կապիկի պես, կսես այս պուպուլն իմ դուրն կիքա կաթողիկոսի, Գարեգին երկրորդի։ Հարց, ասենք կաթողիկոսն ունի երեխա։ Մեր Հայաստանի Հանրապետությանը դա վնաս ա։ Հա։ Չէ, չէ։ Պարոն Փաշինյան, դու էլ ունես 4 երեխա, կներես, երկու երեխա։ Այն երկուսն իրանը չեն, վաղ ճշտել եմ։ Քո երեխաները մեր պետությանը վնաս են, չէ՞ չէ։ Ինչի՞ ես կախվել երեխեքի ճուշպլոններից, հա։ Ինչա գուզես։ Կաթողիկոսն ունի երեխա, բայց ըստե ամենագլխավոր մոմենտը վաղ գիտես որն է, որ մեր պարոն Փաշինյան չսիր է էլի, որ մենք ինչ-որ մի ոլորտում որպես ազգ հզոր ելնենք։ Այսինքն մեզ պետքա թուլամորթ կաթողիկոս, էլի։ Խոսքի, ասենք, եկեղեցու գանձարանի դռներ բացա, ասի, պարոն Փաշինյան, արի մտի, ինչ ուզում ես տար։ Բայց մեզ ձեռ չի տալի Գարեգինի պես կաթողիկոս, կամ մեկ այլ մարդու, օրինակ, Եզրաս Սրբազանի պես սրբազան մեզ ձեռ չի տալի, որ աշխարհով մեկ ընդլայնում է մեր եկեղեցական ցանցը, աշխարհի հետ կռիվ է տալի, որ մեր եկեղեցին մնա անսասան։ Ատենց բաներից մեր Նիկոլ Փաշինյան կուրսի չի։ Ինքն սիրում է հայ մարդկանց մեջից հանձնող տեսակը։ Բա, բայց ինքն ամենահզորն է։ Խա։ Հələ մի հատ ասա, կլինուս սասեդեմ։ Տես Վաղոն ասեց, կլինուս սասեդեմ։ Բա։ Լավ, պարոն Փաշինյան, ես ըթամ պարկեմ քնեմ, առավոտ գործի եմ, էլի, կատոկա քշենք։ Ցունակի կա, մենք ասֆալտա կլշկցունք։ Բարձուրա քշարենք։ Մի քիչ փող ընկնի ձեռնես, ըթան կլևի, ՀԴՄ ուզենք։ Այդ տրաստի պուտկեքից, այսինքն Նիկոլ Փաշինյանից։ Տենանք ՀԴՄ կտան թե չէ։ Տնաքանդ, տնավեր։ Պարոն Փաշինյան, պետք է ասեմ, չէ, թե չասեմ վաղ։ Պարոն Փաշինյան, քանի անգամ ես Աննա Հակոբյանից ՀԴՄ ուզել։ Տվեր, հա։ ՀԴՄ էլի։ Անաս չի տալի, գիտենք։ Ինքն աֆրիկաները, էտա նեգրների հետ կայֆով ա կեղի։ Ասում է, անձուխտինն ա սիրում, երկար ա, ճոճեմ ա, երկար ա, կեռիկ ա։ Թե չէ մեր պարոն Փաշինյանի ինչ դոզի կրակ ա սպադրում։ Մը, լավ, շատ չլոժվենք։ Մենք ենք տերը մեր երկրի։ Էդքան փող աշխատեմ, որ վաղ էթում եմ լևի, ՀԴՄ եմ ուզելու։ Կապի մեջ, одноклассникով։